خواستم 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 Այդ ինչ է բերքը որոշ։ Այդ դուք ինձ քուն մասին որոշ, քուն մասին։ Դու ինձ դալի փաստը։ Բարապարությանը նշանակ։ Այդ դուք ինձ քուն պաշտոնը դերում։ Ոնց գնա։ Բայց ի՞նչ դալի մարդ ունդանի մասը խոսալ։ Սուրի դու ինչ ուզում ես ասա, անդամի հետ ի՞նչ գործ ունես։ Ինչի այս դեմքում։ Ինչ։ Ի ասեմ դրա ենթադրեմ դրի բարը։ Սուրի բրի չունես դրա։ Բայց ի՞նչ ո՞վ ունդրեք քրիչանը։ Ինչ դերը։ Ո՞վ։ Քերը Բայց դու դեպի քեզ ես դու լավ գնի քեզ ամբարոյական ես գնիտես այ քեզ բան ես հիմա դու 23 խաչադրամի պաշտպանել ես ես լավ է ա գնա գործի դու դի ոչ ես շատի զարի ինչ համար ես դեպի չես եթե ուզում եք պաշտպանել դու կար եսի աղջիկը դու ընտանիքին ինչ գործ ունես սուրիկին ինչ ուզում ես ասա քաղաքական գործի քեզ ճիշտ ես անում ես քեզ որտես քաղաքական գործի արգում եմ բայց դու ընտանիքը քեզ գործ ունես կոնկրետ այս Դու ի՞նչ գիտես։ Ի՞նչ գիտես ուր եք դեմ ցակուցնում ասել։ Քերից եւ նա մշտապես խոսալու է։ Մենակ խոսալով խոմ չի զարույի։ Քերից եւ նախաքննում։ Ոչ, ո՞վ ասաց քեզ։ Այն օր գնացել մարդու դեմ ներգրացել է։ Նույնպես է։ Ահա մարդու մարկաբերք համար քայլեց քոնը չի։ Մարկաբերք։ Հետո չի ասում զարույի։ Եթե դու լավ կարող գործի չես։ Մի չի դանակի։ Հասկանում ես։ Երբեք ընտանիքների չի կարելի գտնել։ Մենք երկրում տիրի ամբաժեր։ Աղջիկ ջան, ելի եմ ասում։ Սուրիկը քաղաքական գործի չա, ինչ ուզում ես ասա։ Բայց մի չի ընտանիքի։ Հյուրանտանիքը գնես ճիշտ բարոյականը։ Քուրմանը կենի կարելի կենի գեր, քուրմանը ընտանիքի։ Բայց քուրմանը երեքա։ Յուրես ավել պակաս մի խոսա։ Եթե իրականոջը չի աշխատում, ընտանիքին չի աշխատում։ Ավել պակաս մի խոսա։ Բայց իր ոգին։ Ընտանիքը ներկայաս միջոց օգտագործելու վերաբերյալ։ Բայց ապացուցիչ։ Ապացուցված է։ Դու ո՞ր չա։ Որտե՞ղ։ Որտե՞ղ։ Փորձագիտական երկար։ Սուտես խոսում դու։ Դու սուտես խոսում ասում։ Ուդախյանների։ Քոնեխի կան արկամա։ Ես իրացում գումար դու քոնեխի կան արկամա։ Ամոթալ։ Բազմազ ավակ մայրես։ Ուրիշի ջայրերը քո պետք չի բարկանալ։ Կարող եք ասել։ Եթե ասես կարողանալ ես կարամ ասեմ։ Բայց փոցակը։ Լսի։ Այս կանալը քո։ Լսի։ Կարող կարողանալ։ Դες կարամ ասեմ կարողանալ։ Հա, դա կարող կարողանալ։ Լսեք, Ուդախյան։ Բայց ոչ դարկամանա։ Ո՞վ է, ո՞վ է, ո՞վ է կրակել Ուդախյանների։ Ո՞վ է կրակել։ Ո՞վ է եկել։ Ո՞վ է եկել տամբրել։ Սպանվել այդ։ Աղջիկ, ո՞վ ինչ էր գրած մարդու տամբրել։ Ես չգիտեմ։ Որ սուրիկի տղան լավն է դուրս գալ։ Ոչ սուրիկի տղան լավն է դուրս գալ, բա։ Ոչ մեկ պետք չի որ։ Բայց ինչ եք գրած դու սուրիկի տամբրել։ Դու ինչի՞ ես պաշտպանում։ Մենք Որտե՞ղ իրար ասել եմ պաշտպանում, այդ քեզի բան։ Խաչատրյանը սպանել է Ուդախյանի։ Ինչո՞վ։ Սուրիկը գնաց Ուդախյանի տամբրել։ Ո՞վ եկավ սուրիկի տամբրել։ Ինձ են այդ զենքերը հայտնաբերել։ Այդ քեզ։ Ո՞վ եկավ սուրիկի տամբրել։ Ես ի՞նչ խոսա։ Ես ուղղակի եմ ուզում։ Գնա իրան ասա։ Դուք լինելով Այստեղ ինչի՞ կա։ Ինչի՞ համար է կա։ Ինչի՞ հարցավոր դուք ձեզ եք։ Ո՞վ է հարցավոր։ Պատմությունը գիտեք։ Ո՞վ է, ո՞վ է հարցավոր։ Դու ո՞նց ես։ Բոլորը գիտեն դա։ Ո՞նց գիտեն։ Այդ գործի նյութերով ապացուցում։ Ես գիտեմ որտեղ։ Որտեղ իրականում գիտեն։ Դեսեք դուք ձեզ լավ եք զգում, որ մենք ունենք մարդպետ, ով 4 անգամ դատապարտված է եղել։ Համարդի նա նորմալ չի աշխատում եք։ Չէ, նորմալ չի աշխատում, որտեղ գիտեն։ Մենք դեռ Զանգեզուր դես նորմալա դի նորմալ չի։ Չէ, նորմալ չի։ Ուր Երևանում քեզի գտնում ես, դա Զանգեզուր։ Ես Զանգեզուր եմ գնում, նոր եմ։ Բայց մի անգամ գնալ եք ժողովը դոկոսա լսեն։ Ժողովուրդը շատ վատ է խոսում իր մասին։ Այդ մարդը չպետք է, այդ մարդը չպետք է պաշտոնավարի հերիք է։ Այո, եւ դու ես որոշում ես դա։ Իր գործին եւ ինքը պետք է գտնվի բարտակում։ Այսը ո՞վ է դու ավար բացած։ Դերում ես ընդանիքի մասը խոսում ես։ Այ քեզի բան։ Բարո Սարգսյան։ Գիտեք, որ Զանգեզուրում բախենում են Սուրիկին։ Ումից։ Ոչ մեկի չի չաբախում։ Էլիքա քսեք լուխները։ Էլ բանուկով չունեք, սա որ Սուրիկ Սուրիկ։ Էլ ու բակարում եք ավար բակաս, ինչ ասած խոսում եք։ Զզվացեք ձեր Սուրիկով։ Էլիքա լի, ասա։ Բոլա, մարդուն չի գալ կնուտեր։ Ընկերք են մարդու հետից։ Ինչ ես արсал գուզացել։ Ինչ անի դգնել ես արի երկրի համար։ Ոբա ումուտում։ Սուրիկը։ Զանգելի բանուկով չունեք, Սուրիկ Խաչատրյան, Սուրիկ Խաչատրյան։ Ասա գելի։ Չնդրիները մարդ հկելի, մեջը հաստատ դերս պետության մեջ պրոբլեմ չկա։ Էլ պրոբլեմ չունենք։ Էլ անի գնացի։ Անի գնացի։ Դա հաճորդը մարդ հկելի, մարդ հկելի։ Անի, անի։ Բայց դու մարդ ու գնում ես։